Պլաստիկ քարտով ապրիլի թոշակը ստանալ պարզվում է ոչ բոլոր տատիկ-պապիկներն են կարողացել։ Գործարքը բանկոմատը մերժել է հաշվին փող չլինելու պատճառով։ Բանկերը կենսաթոշակի վճարման հետ կապված խնդիր չունեն, լուրերին վստահեցրին բանկերի միությունից։ Սոցիալական ապահովության ծառայությունից պարզաբանում են. Գումար կարող էր չփոխանցվել այն թոշակառուներին, որոնք խախտել են 1 տարվա ընթացքում անձամբ բանկ ներկայանալու պահանջը։ Դա պարտադիր է, այլ հարց, որ կորոնայի ակտիվ փուլում տարեցներին բացառության կարգով թույլատրել էին բանկ չայցելել, որ հանկարծ COVID չվարակվեն։ Ինչ վերաբերում է կորոնավիրուսի ընթացքում բանկ ներկայանալու ժամկետներ երկարաձգելուն, դա բացառապես գործել է, երբ ինքնում հայտարարված են եղել հատուկ պայմաններ, որի ավարտին միասին բնականաբար ավարտվել է նաև բանկ ներկայանալու պայմանները։ Այնպես որ նրանք, ում ապրիլի թոշակը սոցապ ծառայությունը չի փոխանցել, պետք է բանկ գնան և ստորագրեն համապատասխան փաստաթուղթը։ Միայն թե դրանից հետո նույնիսկ այս ամիս գումար չեն ստանա, օրենքը չի թողնում։ Ապրիլի փողը կփոխանցվի մայիսի թոշակի հետ միասին։ Մի ամբողջ ամիս ինչպես ապրեն առանց գումարի, այն էլ թանկացումների ֆոնին, չգիտեն։ Արդյոք շատ են նման խնդրի բախված քաղաքացիները, հստակ վիճակագրություն չկա։ Ծառայությանը հայտնի չէ և որևէ դեմ հմատայական ահազանգ չի արձանագրվել և ծառայություն որևէ դիմումների հոսք չի եղել։ Թոշակն անկանխիկ, քարտով ստանալու թղթաբանությունը հեշտացնելու համար պետությունը բանկերին այլ ընտրանքային տարբերակ է տվել։ Պայմանագիր կնքել ըստ որի անձինույնականացման նպատակով թոշակառուին իրենց մոտ սպասելու փոխարեն աշխատակցին կգործուղեն տարեցի տուն կամ տեսազանգով կապ կհաստատեն։ Հերմինե Բաղդասարյան, Լուրեր։